Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը մեկնարկել է Արար ծրագիրը, որի նպատակը ժողովրդական արհեստների պահպանումն ու հանրահռչակումն է։ Ազգագրական երկու պար՝ կերպարվեստ, գորգագործություն, ժանյակագործություն, ասեղնագործություն, խեցեգործություն, քարի, փայտի և մետաղի գեղարվեստական մշակում, նկարչություն և խաչքարագործություն, սրանք են հիմնական ուղղությունները։ Նախագծի մտահղացումը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանինն է։ Մենք փորձում ենք հասնել բոլոր այն վայրերը, այն համայնքները, որտեղ պասիվություն կա, մշակութային պասիվություն կա, անցուդարձ չկա։ Մասնագետներին ջարում ենք հենց համայնքներից, արվեստի որևէ ջուղի հետ կապ ունեցող մասնագետ ենք ջարում և իրենց ապահովում ենք աշխատանքով, այնուհետև կենտրոն ենք ստեղծում, որտեղ երեխաները պետք է հաճախեն և սովորեն այդ արվեստը անվճար հիմունքներով։ Համայնքում չկար ոչ մի նմանատիպ ինչ-որ մի բան, ծրագիրը առաջիններ ու հնարավորություն ստեղծեց երեխաների համար, որպեսի բան այստեղ նկարեն, սովորեն։ Ծրագիրն արդեն գործում է Արարատի, Կոտայքի, Վայոց ձորի, Տավուշի և Արմավիրի մարզերի մոտ 50 համայնքներում։ Ունի ավելի քան 350 շահառու և 15 մասնագետ։ Արսեն Գրիգորյանն ասում է, որ այս տարի ծրագրի շահառուների և մանկավարժների թիվը կերապատկվի։ Այս հարցով արդեն դիմել են կառավարությանը։ Բացի այդ, առաջիկայում ծրագիրը կընթարցակի նաև իր աշխարհագրությունը։ Սահմանամերձ Խաչիկ գյուղում էլ նպատակ ունեն հիմնել խաչքարագործության կենտրոն։ Պետությունը ուզում է, որ երեխան գա մշակույթի դաշտ և ինքը ոչ միայն դառնա ունկնդիր, այլ կրողը։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, մշակութային ազդագիր։